Ալ են հիվանդանոց։ Ա, մի օր բա։ Ալ են հիվանդանոց չէ։ Տաբոգնությունն է տարե։ Ես հետևի շուշեմ հետաքրքիրա, բայց քիչ է ճաղատանում։ Բա ճնշումից ճնշումից տրակոցը ճնշումից կկոտրի։ Եսի գիտես չէ, ես մի ամսում 4 դեպքն է, որ ավտոն լիցքավորում են, քշում են ճամփին սենց բան ալնում։ Ես վերջերս մի հատ է Չայնիում էր։ Սապրակի չելած տրակտոր էր։ Հա, հա։ Չայնիում Mitsubishi էր վայթե։ Ես հատ էս վառված հետքերը։ Հոտը գալիս է։ Հա, եկել է, հիմա մեկ-մեկ եկել է։
Չէ։ Որ զապրակում ա լցե։ Ինքնաստին է դիմացի զապրակում։ Հա։ Հա, այս գազալցականում ա, չէ՞ լցե։ Հա։ Այս։ Ստեղից լուսկավորելա։ Եվի դուրս ա եկել։ Դուրս ա եկել ֆրացլա որ գա էտա, հա։ Ինգեր էսյան արի էլի։ Կարևոր կյանքի մտանք չկա։ Կարևոր է դա։ Այսի աշկս պտի կնչական գա, կնչական պտի գա այսի, են չայնյում էլ որ եղել էր, սենց, Աբովյանի կնչական է եկավ։ Ուտակված էղի գազը, ծխախոտնը կպցրել է ու
Mm-hmm.